Ժառանգության պատգամավոր Զարուհի Փոստանջյանի առաջարկը այսօր ազգային ժողովը 1 տարով հետաձգեց։ Նախորդ անգամ նրա նախագիծը օրենքի ուժով ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը մերժվեց։ Այս անգամ նա առաջարկում էր ընդունել ազգային ժողովի որոշում Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետությունների անվտանգության ապահովման ռազմաքաղաքական հիմնադրույթների հայցակետերի մասին։ Պատգամավորը մտահոգված է Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցության հեռանկարից։ Մաքսակետ տեղադրվելու է Հայաստանի Հանրապետության սահմանին այլ պետությունների հետ։ Այլ պետությունների մեջ է մտնում նաև Արցախի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավորների կարծիքով շատ կետերի վերաբերյալ ներկայացված մեկնաբանությունները ուղղակի չափազանցված են։ Մտավախություններ տեսնել այսպիսի հերակա երևակայական ինչ-որ բաներից փոքր արհեստական եմ համարում։ Եթե որևէ մեկը մեր երկրում, թեկուզ նախագահը, ելնի հայտարարի, որ փոխզիջումային տարբերակով 1 կամ 2 շրջան են զիջելու հանուն կարգավիճակի, ես քննադատելու եմ։ Հայաստանի Հանրապետական կուսակցության մեկ այլ պատգամավոր Նաիրա Կարապետյանի եւ Զարուհի Փոստանջյանի միջև տեղի ունեցավ հետեւյալ հարցուպատասխանը։ Դուք եկել եք եզրահանգման, որ Հայաստանի Հանրապետության համար այս պահին Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչումը ճիշտ որոշում է։ Այո։ Բան չունեմ ասելու։ Այս եւ նաեւ հանրապետական պատգամավոր Համլետ Հարությունյանի հարցադրումները հունից հանեցին Ալեքսանդր Արզումանյանին։ Զարուհի Փոստանջյանը համաձայնվեց նախագիծը 1 տարով հետաձգելու առաջարկին, քանի որ ակնհայտ է, որ այն այսօր արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովում բացասական եզրակացություններ ստանալու։